Վիլյամ Վայները Հայաստանի արվեստի վաստակավոր գործիչ է, իսրայելի կոմպոզիտորների միության անդամ։ Մայստրո Վայները ծնվել է Երևանում հրեական ընտանիքում, իր ճանապարհը սկսել է Չայկովսկու անվան երաժշտական դպրոցից, այնուհետև գերազանցությամբ ավարտել է Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիան, պրոֆեսոր Ժան Տերմերգերյանի ջութակի դասարանը։ Լինելով հիանալի երաժիշտ կատարող, նա ունի ջութակահարի, երգչի, ապա և հեղինակ կոմպոզիտորի ավելի քան 40-ամյա աշխատանքային փորձ։ Մայստրո Վայները Ստեփանակերտում է Երևանի պետական կամերային երգչախմբի հետ ներկայացնելու Վիլի Վայներ և ընկերներ նոր համերգային ծրագիրը։ Դա նորովի ինչ-որ մի բան է ոճայնության մեջ Հայաստանում, քանի որ 60-ականներին դեռ սկսած Swingle Singers փոքր երգչային համույթներ կային, Lambert Trio, Swingle Singers, Take Six, հետո Manhattan Transfer, բայց մեծ երգչախմբերի համար երբևէ դա չի, գրված չի եղել, և մենք երևի առաջիններն ենք, որ դե ամեն ինչը սկսվել է Հայաստանից, ինչ-որ ասում են, մենք էլ չանենք ենք, քանի որ դա կայացավ, միտումը շատ մեծ էր։ Մայստրո Վայների արվեստ ինքնատիպ է ու եզակի իր տեսակի մեջ։ Վիլի Վայներ և ընկերներ համերգային ծրագիրը նոր արարական է։ Ինստրումենտալ ստեղծագործությունները երգչախմբային պարտիտուրաների են վերածվել հայ-հայտնի երաժիշտների մասնակցությամբ։ Այս անզուգական ստեղծագործական աշխատանքը դարձել է իսկական մշակութային իրադարձություն։ Ընկերված են արդեն հնչեցրած ժամանակին ձայնագրված իմ գրված դաշնամուրային երկեր և նվագախմբային երկեր, որոնցից մի թիվ ես վերցրեցի այս ծրագրի համար և պարզավոր մի երևի կեսի չափ ես գրեցի նոր։ Ես երջանիկ եմ, որովհետև կողքս եղան հրաշալի անուններ, ոչ թե ես պետք է վերամշակեի կամ մշակեի երգչախմբի համար կոչելով կյանքին, այլ իմ շատ մոտիկ և շատ անվանի հայ երաժիշտներ, կոմպոզիտորներ, ինչպիսին են ընդհանրենք Մարտին Վարդազարյանը, Երվանդ Երկանյանը, Աննա Ազիզյանը, Ամերիկայից մեր շատ անվանի կոմպոզիտոր, երաժիշտ, ջազմեն Արա Թորոսյանը, Մուրզոն։ Ստեղծագործությունները Վիլի Վայների շատ պատկերավոր են, և չունենալով բառային արտահայտություն, այլ վանկային, նրանք մեկ է լինում են շատ պատկերավոր և ունկնդրին փոխանցվող իմաստով։ Երևանի պետական կամերային երգչախմբի խմբավար Հարություն Թոփիկյանի հետ համագործակցությունը տարիների պատմություն ունի։ 22 տարի առաջ ստեղծված կամերային երգչախումբը հյուրախաղերով հանդես է գալիս աշխարհի տարբեր երկրներում, ու Արցախը միշտ հյուրախաղային ցանկի կարևոր մաս է կազմում։ Մենք տարբեր ծրագրերով հանդես ենք եկել Արցախում, Տիգրան Համասյանի հետ, մեծանուն տաղանդաշատ կոմպոզիտոր դաշնակարի հետ, այսօր Վիլի Վայներ և ընկերներ ծրագրով, մինչ այդ եղել ենք Արցախում Կոմիտասյան և հայ կոմպոզիտորների ներկայացնելու ծրագրով։ Երգչախումբը եղել է բազում երկրներում, նոր հիշատակեցի միտքս եկավ, որ անգամ հասել է Նորվեգիա, Նորվեգիայում կատարել մեծանուն ալտահարուհի Քիմ Քաշքաշյանի հետ, ինչպես նաև աշխարհահռչակ լավագույն երաժիշտ Յան Գարբարեկ սաքսոֆոնիստի հետ մենք կատարել ենք Կոմիտասի ստեղծագործություններ, Եկմալյանի պատարագից հատվածներ իր հետարքիտ ընկերակցությամբ։ Ինչի Վիլի Վայներ և ընկերներ, սկսենք դրանից, նախ և առաջ իմ գալ այդ հրաշալի երգչախումբ, Երևանի պետական կամերային երգչախումբը, Մայստրո Թոփիկյանի ղեկավարությամբ, մենք շատ վաղ մի ընկերներ ենք իր հետ, մոտ 30 տարի է հաշվարկում մեր ընկերությունը, հիմա նաև մենք գործ ընկերներ ենք, և պարզա յուրաքանչյուր ստեղծագործող անձի համար շատ կարևոր է ունենալ այն գործոնը, որը որ իրագործելու է այդ ամենը և կյանքի կոչելու որպես
ներկայացած արդեն ծրագիր։ Համերգային երեկոյին տեղի ունեցել նաև ձայնասկավարակի շնորհանդեսը։ Ծրագրի պրեմիերան փետրվարին Երևանում էր, իսկ ձայնասկավարակի շնորհանդեսը որոշել են Ստեփանակերտում կազմակերպել։ Ընդգրկվեց այդ ծրագրում երգչախմբային իմ այս սիդյուն, որի շնորհանդեսը այստեղ մենք սկսում ենք Արցախում, դա էլ շատ մեծ նշանակություն ունի և մեծ խորագիր ունի ինձ համար։ Միշտ իմ ծրագրները երկարակյաց են, այսինքն նրանք սկիզբ առնում են Արցախում, շարունակում է շնորհանդեսվել Հայաստանում, հետո արդեն մենք գնում ենք այլ երկրներ, ընդհանրենք Ռուսաստան, Պրիբալտիկա, Իսրայել եւ այլն։ Որի երրորդ անգամը ես սկսում եմ այստեղից իմ երթը, յուրաքանչյուր ծրագրի, գիտեք ինչ է, ինձ համար մեծ նշանակություն ունի այս սրբավայրը, քանի որ դեռ հայրս 60-ականներից եղել է Արցախյան շարժման մեջ մեր համալսարանից, եւ այդ սերը երևի նա կարեցավ ինձ մեջ սերմացնել, որը որ շատ խորը արմատներ տվեց։ Արցախը ինձ համար անբաժան է Հայաստանից, և ես ամենուր ասում եմ մի բան, որ մարմինը առանց սրտի չի գոյատևում, իսկ Արցախ այն սիրտն է, որ բախում է Հայաստանի համար իր տեղում։ Երեկոյի ընթացքում հնչել են նաև Կոմիտասի ստեղծագործությունները։ Առաջիկայում պատրաստվում են համերգային ծրագրով հանդես գալ Կոմիտասի 151-ին նվիրված համերգին, որի ընթացքում պետք է երգչախումն ամբողջացնի և բեմ հանի արդեն իսկ հնչեցված 147 խմբերքերը։ Արցախի մշակույթի երիտասարդության հարցերի և զբոսաշրջության նախարար Լեռնիկ Հովհաննիսյանը բարձր է գնահատել կամերային նվագախմբի համար նախատեսած ստեղծագործությունների վերածումը երգչախմբային կատարման, որը առաջին անգամ է ներկայացվում արցախցի հանդիսատեսին։ Այսօր դուք մարդկային կյանքը վերելքացրել երաժշտության, և նաև այսօր մենք տեսանք երաժշտությամբ, թե ինչպես են մարդն ու բնությունը ներդաշնակ իրար հետ։ Շնորհակալություն դրա համար, և նաև շնորհակալություն, որ դուք այսօր մեր արցախցիներից պարգևեցիք մի երաժշտական, այսպես ասենք, լուխ գործոց, թե ինչպես կարելի է կամերային նվագախմբի համար նախատեսված ստեղծագործությունները վերածել երգչախմբային կատարմամբ։ Սա իրոք ունիկալ երևույթ է։ Արցախի կրթության, գիտության և սպորտի նախարար Նարին Աղաբալյանը հույս է հայտնել, որ համագործակցությունը շարունակական է լինելու։ Ուրախ եմ Հայաստանի պետական կամերային երգչախմբին ողջունել մաեստրո Տոպիկյանի գլխավորությամբ և հերթական այս հանդիպումը մեր ողջունել, և ուզում եմ շնորհակալություն հայտնել մաեստրո Վիլի Վայներին, որ շարունակում է իր մեծ սրտի տաքուկ ընկյունում, այսպես գորգորելով պահել Արցախը։ Իսկ հանդիսատեսը համերգային ծրագիրը վայելելու այլ հնարավորություն էլ կունենա, ձայնասկավարակի տեսքով, որ վերջում նվեր ստացավ։ Մարինա Մկրտչյան, Արտավազդ Գրիգորյան, Օր Կիրակին։